Վանաձորի նախկին քաղաքապետն ու եղբայրը 50.000 դրամի դիմաց են վաճառել Մարտկետի վերագործող հիդրոկայանը, որտեղ տնօրեն է դարձել վարչապետ Փաշինյանի եղբայրը։ Կասկածահարույց գործարքը կնքվել է Դարբինյան եղբայրների ու Ազատ դեմոկրատներ կուսակցության նախագահ Խաչատուր Քոքոբելյանի 20-ամյա եղբորորդու Յուրի Քոքոբելյանի միջև անցած տարվա խորհրդարանական ընտրություններից 2 ամիս առաջ։ Պետական ռեգիստրի տվյալներով վաճառքի օրն իսկ ընկերության տնօրեն է դարձել վարչապետի եղբայրը Արմեն Փաշինյանը, որ բնակվել է Ռուսաստանում ու Հայաստան է վերադարձել 2018-ի հեղափոխությունից հետո։ Ազատության գրավոր հարցումից հետո պետական ռեգիստրը տրամադրել է 1.5 էջանոց առօվաճարքի պայմանագիրը, որում նշված է. Վաճառողներն իրենց պատկանող 100% բաժնամասերը վաճառում են գնորդին սեփականության իրավունքով։ Բաժնամասերի վաճառքի գինը կողմերի համաձայնությամբ սահմանվում է 50.000 դրամ։ Ընդ որում նույն ռեգիստրում տեղադրված կանոնադրության համաձայն ՀԵԿ-ը տնօրինող արգիշտի երկու ընկերության 50.000 դրամով վաճառված բաժնամասի արժեքը մոտ 250 միլիոն դրամ է, ավելի քան 500 000 դոլար։ Հայաստանի էլեկտրացանցեր ընկերության տեղեկատվությամբ այս ՀԵԿ-ը միայն 2019-20 թվականներին մոտ 500 000 դոլարի արտադրանք է թողարկել։ Ինչու են Դարբինյաններն այս եկամտաբեր հիդրոկայանը վաճառել այն էլ մոտ 100 դոլարով։ Արդյոք վաճառքի պահին ընկերությունը վարկեր կամ պարտքեր է ունեցել։ Նախկին քաղաքապետն ու եղբայրը հրաժարվում են մեկնաբանել։ Ես ընդհանրապես ոչ մի բան չեմ կարող պատասխանել։ Ամեն դեպքում որոշումը ինչի է դրկա։ Բիզնես, դա լավագույն բիզնես ծրագիր էր, ի՞նչն էր պատճառը, որ ՊԵՏ ռեգիստրի տվյալներով նոր սեփականատերը երիտասարդ Յուրի Քոքոբելյանը տարբեր բիզնեսներում կամ սեփականատեր է, կամ տնորեն։ Նրան հնարավոր չեղավ գտնել Երևանի իր հաշվառման հասցեում, իր գործնեության հետ կապված տեղեկություններ նույնպես որևէ տեղ չկա։ Առավել հայտնի է նրա հորեղբայրը, Ազատ դեմոկրատներ կուսակցության նախագահ Խաչատուր Քոքոբելյանը։ Նա մեր զանգերին ընդհանրապես չպատասխանեց։ Հնարավոր չեղավ պարզել, ինչպես են կարողացել համոզել Դարբինյան եղբայրներին 100 դոլարով վաճառել ընկերությունը, որ նրանց 10 տարի եկամուտ էր բերել։ ՀԵԿ-ի պետ ներկայացած աշխարհիկ նորեր առաջ ազատությանն ասել էր, որ գործնեության 10 տարիներին հիդրոկայանը երբեք երկարատև կանգ չի առել։ Եթե խաբարություն ալնու կամ ասել չի շատ պակասանում է ժամանակը զանջատում, հետո նա պատահում է չէ կայացում։ Բայց ամենա երկար ժամանակը ինչքան է եղել, որ չեք աշխատել։ Չի եղել, որ ասենք մի ամսով փակվի։ Չէ։ Խուսափելով խոսել վաճառքի մանրամասներից, Դարբինյանները միաժամանակ հերքում են, թե եկամտաբեր բիզնեսից հրաժարվել են իրենց նկատմամբ քրեական գործերը կարճելու դիմաց։ Հստակ է, որ այս գործարքից ընդամենը մի քանի ամիս անց դատարանն ապացուցված էր համարել նախկին համայնքապետ Սամվել Դարբինյանի մեղքը, Վանաձորի ենթակայության տարածքներն ապօրինի օտարելու և համայնքին 60 միլիոն դրամի վնաս հասցնելու մեջ։ Միաժամանակ որոշել էր կարճել գործը, հանցագործության վաղեմության ժամկետը լրանալու հիմքով։ Նման բաներ չկա, սաղ հետ անլուրջ խոսակցությունները։ Ընդ որում Դարբինյաներին պատկանող այս հիդրոկայանը դեռ 2019 թվականից ներգրաված էր աղմկահարույց մի քրեական գործում։ Դատախազությունը փաստեր էր բերում, որ նույն Սամվել Դարբինյանի պաշտոնավարման տարիներին 2010 թվականին Վանաձորի կեղտաջրերի մաքրման կայանն ապօրինի օտարվել է։ Դարբինյանը կեղծ աճուրդ է կազմակերպել ու 240 միլիոն դրամանոց կայանն իր գնից 4 անգամ էժան 60 միլիոն դրամով վաճառել իր մտերիմին։ Իրավապահները կասկածներ ունեն, թե էժան գնով ձեռք բերված կայանի խողովակներն ու թանկարժեք սարքավորումներն օգտագործվել են Դարբինյանների ՀԵԿ-ը կառուցելիս։ Դեռ անցած տարի Լոռու մարզի դատախազ Կարեն Գաբրիելյանը մեկ շաբաթ էր տվել ենթականերին այս գործի մասին իրեն զեկուցելու համար։ Մենք նշանակել ենք ապրանքագիտական և շինարարտեխնիկական համալիր փորձաքննություն։ Մենք գրություններով փաստվել է, որ մոտ ապագայում ստանանք և ստանալու արդյունքում կոնկրետ կքննարկենք անձին մեղադրանք առաջադրելու հարցը։ Այս քրեական գործի նյութերը խնդիրը դրվեին մոտ զեկուցման, այս շաբաթ կզեկուցվի և մենք կստանանք նաև փորձաքննության եզրակացությունը։ Մինչ օրս սակայն փորձաքննության եզրակացությունը չկա։ Ազատության գրավոր հարցմանն ի պատասխան դատախազությունից հայտնել են։
Քրեական գործի նախաքննության ընթացքում մի շարք հանգամանքներ, այդ թվում կեղտաջրերի մաքրման խողովակաշարը Մարտիգետ 2 փոքր հիդրոկայանի կառուցման համար օգտագործելու հանգամանքը պարզելու նպատակով նշանակվել են համալիր փորձակնություններ։ Դրանց եզրակացությունը դեռևս չի ստացվել։ Փաստացի արդեն 3 տարի շարունակվող նախաքննության ընթացքում իրավապանները դեռ չեն պարզել։ Ինչպես է նախկին քաղաքապետ Սամվել Դարփինյան նոտարել դեռ խորհրդային տարիներին կառուցված ու այդպես էլ շահագործման չհանձնված կեղտաջրերի մաքրման կայանը, ինչպես է թալանվել համայնքի ղեկավարի պատասխանատվության տակ եղած այդ կառույցը, ուր են տարվել սարքավորումներն ու խողովակները, արդյոք դրանք օգտագործվել են Դարփինյանների հիդրոկայանը կառուցելու համար։ Դատախազությունից ազատությանը հայտնել են, որ այդ գործով ներգրավված մեղադրյալներ դեռևս չկան։ Անպատասխան է նաև հարցը, եթե ի վերջո հաստատվի, որ թանկարժեք սարքավորումները նախկին քաղաքապետի հեկ են հասել Ապորինի ճանապարհով, արդյոք դա որևէ պատասխանատվության կհանգեցնի, հատկապես հիմա, երբ Դարփինյաններն արդեն վաճառել են այդ գույքը, նոր սեփականատերն էլ տնորեն է նշանակել վարչապետի եղբորը։